10 տոննան, գիտես, էդի ասելով է։ Իրար հետ ինքը գրանատը լցնում էր, բան չունեի, սուրկուտ չունեի։ Լուսի հատիկները քերում ինք, այ իմ տղայի հետ սարքում ենք, պեչատում ենք գրանատը։ Գիշեր 20 հատ, 30 հատ, 40 հատ, 50 հատ լցնում ենք։ Արա, սա տեխնիկայի ձեն ա գալի։ Արա, սա տեխնիկայի ձեն ա գալի, մոտիկա։ Երկու տասնյակ մարտիկներով Ջիվան Աբրահամյանին հաջողվում է անել անհնարինը՝ ետ մղել ծանր զրահատեխնիկաներով և ուղղաթիռներով գրոհող թշնամուն։ Բետոն, բետոն։ Արա, չի աշխատի։ Անտառում ԿՊՎ էլ կարել, չի դնենք, խփենք։ Չի դնենք։ Չէ, Վանիկ չէ։ Մեր տղեն ով է այստեղ։ Գնացել է։ Воздух, воздух։ Ստրելա կրակող, ստրելա կրակող, ուր ես։ Պատրաստվեք, давай։ Մեկ, մեկ։ Չկարողանալով դեսանտ իջեցնել և ունենալով մարդկային ու տեխնիկական մեծ կորուստներ, թշնամին նահանջում է։ Հայաստանի ազգային հերոս Ջիվան Աբրահամյանը կյանքի գնով կարողանում է պահել Վերին Շենը։